Իմ սիրելի բաժանորդներին ասեմ բարի ուշ երեկո, այն մի քանի օր առաջ ներկայացրեցի ձեզ հալաձյուղի բաղադրատոմս, դե բնականավոր յուղից էլ առաջացավ փրփուրչը, որով պիտի թխեի բաղաճ ու մնաց գործերի բերումով հետ ընկավ, հիմա շատ երկար բարակ մտորելուց հետո հարևանիս հետ հարևանիս տանը թխելու ենք բաղաճ։ Փրփուրը լավ սառել էր, դե սառնանում էի դրել, հիմա որոշ գոլացրեցի, հիմա ավելացնում ենք մի հատ ձյուն, նորից հարում ենք, ավելացրել ենք մի քիչ շաքարավազ, մի թեյի գդալ սոդա, բնականա, որ կխառնենք ու կավելացնենք մածուն, մածունը կավելացնենք հերիքա, մոտ մի բաժակ կամ մի քիչ էլ ավել, այդ ըստ ցանկության, դե բնականա չէ, որ փրփուրը աղի է, մածունն ավելացնում ենք զուտ նրա համար, որ աղիությունը կոտրի, ու ինքը արդեն սոդայի հետ ռեակցիա կտա, կփրփրի, ավելացնելու ենք հետո ալյուր, այնքան ալյուր, որ ստանանք ձեռքերին չկպչող խմող։ Թասի մեջից տեղափոխել ենք սեղանի վրա, հունցել, ստացել ձեռքերին չկպչող խմոր, ու չեք պատկերացնի ինչ հաճելի է այս պահը, երբ որ դու չես պատրաստում ուղակի հանգիստ հաճույքով, օպերատորի դերում նկարահանում ես, ամենահաճելի նաև պահնա կոնկրետ իմ համար, որովհետև այսօր մի այլ կարգի հոգնած եմ ու հեչ գործանելու հավես չունեի, որ ճիշտն ասեմ, հիմա ստանալուց հետո կբաժանենք գնդիկների, բացել ենք տապակի լայնքով իրան, ու դե բնականա կողքերից այսենց հավաքելու ենք, որ ինքը սիրում լինի, դե գիտեք, որ սիրում եմ ամեն ինչի գեղեցիկը, պատառաքաղով նախշեր կանենք, կողքերից այսպես կհավաքենք, ու դնելու ենք ջեռոս, թխենք 220 աստիճանի տակ։ Թխվելուց հետո բաղաճներն ունեն այսպիսի տեսք, տեսեք ինչքան ինքը լավ ստացվել է, ուղղակի մենք հարևանիս հետ որոշեցինք մի քիչ մեծը թխենք, հիմա կտրենք, իմ են նախորդ տեսանյութում ես ավելի փոքրն էի թխել, հիմա կտրենք, միջուկն էլ նայենք, ու սահմանա փակենք, ու չեք պատկերացնի ինչ անմշոտ անկել խոհանոցում, սա էլ բաղաճի միջուկը, խնդրեմ, վերջ, սա էլ իմ բաղաճը, այսօրվա համար այսքանը, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում, տեսեք ծակոտիկներով հարուստ, որակյալ բաղաճ եմ ստացել, համը դեռ չեմ փորձել։